Այս պահին մեզ մնացել է ընդամենը երկու շրջան, նախքան գունդը փակվելը։ 21-րդ շարքում ասվում է, որ պետք է անել մեկ անթել սյունով հատ, ապա պակասեցման հատ, ընդհանուր 6 անգամ։ Այսպիսով արեք այս շրջանի հելունագործությունը և վերադարձեք շարունակելու։ Երբ ավարտեք 21-րդ շրջանը, դուք պետք է ունենաք 12 հատ։ Հուսով եմ արդեն սովորություն եք դարձրել հաշվել հատերը և համոզվել, որ ճիշտ քանակով են դրանք։ Հիմա կարող ենք անցնել հաջորդ 22-րդ շարքին։ Համաձայն նմուշի, այս շրջանը կազմված է 6 պակասեցման հատից։ Ես արագացված կերպով կանցնեմ այս շրջանը և ցույց կտամ ինչպիսի տեսք պետք է ունենա աշխատանքը վերջում։ 22-րդ շրջանը պետք է կատարենք 6 պակասեցման հատ։ Մենք ավարտեցինք մեր 22-րդ շարքը և այս պահին ձեզ գործվածքի կենտրոնում զգալի բացվածք կա։ Հաջորդ վիդեոյում դուք կտեսնեք ինչպես փակել այդ բացվածքը։